Վիվարոյ հաջողակում այս անգամ 450 միլիոնից շատ շահումներ են պտտվում։ Հաջողակիր ամեն օր անվճար ու շահիր Վիվարո։ Վեր կաց եղբայրին, նոր օրն է արթնացել, վեր կաց եղբայրին, նոր կյանքն է շունչ առել, կապույտ երգնի անմար արքան, անդարների կանաչս կան, իսկ ես տանեմ քեզ սարերով, իսկ ես տանեմ քեզ լեռներով, ցույց տամ երկինքը մեր մասի սալերու տունը, հայրենի մեր տունը։ Բարձրացրու գլուխդ, զինվոժը, բաց արա հոգնած կուպերը, քո սխրանքն անմահ է, քո անունը մեր սրտերում։ Վեր կաց եղբայրին, զանգերը չեն լռել, վեր կաց եղբայրին, մեր երկը չենք գրել, կիսատ երկիդ նոր տողթել եմ, կիսատ զարգիդ նոր զարգ ձուլեմ, ու կեզ տանը մեր սարերով, ու կեզ տանը մեր լերներով, ծույց տամ երկիքը մեր մասի սալերու տունը, հայրենի մեր տունը, տանը մեր սարերով, ուկես տանը մեր լերներով, ծույց տամ երկինքը մեր մասի սալերու տունը, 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 հայրենի մեր տունը, ne pur urmăru, ore, ovne, rinț, miști, amă, pur.
te çmënem jes mardu ah ki ma Bem gokin ha buyru sırdaki gösermem gözim nırtkin ah imay tandaki dunda kam yeskür gindes bo bem gokin ha buyru sırdaki Sur même que zin de ti Պետական դժկական համալսարանի մեծարդու ռեկտոր Ազատ Զաքարյանի հարգելի ծնողներ, հարազատներ, հյուրեր, սիրելի կուրսանտներ, սպաներ եւ ենթասպաներ։ Այսօր Ազատի ծննդյան օրն է։ Եվ այսօր մենք անցնելով ժամանակի միջով այս օրը մտցնում ենք մեր սրտերի մեջ։ Այս օրը մենք մտցնում ենք մեր հուշերի մեջ, որպեսզի Ազատը ապրի մեր հետ։ Խնդրում եմ մեկ րոպե լռությամբ հարգենք Ազատի եւ մեր բոլոր զոհված զինվորների հիշատակը։ Սիրելի Զաքարյան ընտանիք, մեծարգող ծնողներ, հարազատներ, հարգարժան գիտական խորհրդի անդամներ, սիրելի ուսանողներ, այսօր մեկնարկում են մեր միջոցառումները, որոնք որ ներված են մեր 32 նահատակված ուսանողներին, դասախոսներին, որոնք կյանքի գնով ապահովեցին մեր ժողովրդի արժանապատվությունը և առասարակ ֆիզիկական անվտանգությունը։ Խոնարհվելով ձեր առջև, նրանց վառ հիշատակի առջև, ես ուզում եմ մեր ուսանողների կողմից առաջարկված օրագիրը ստանալ բարի մեկնարկ։ Տվեք դուք ձեր պարտքը տվեցիք, մենք ձեզ պարտք մնացինք։ Եվ այս միջոցառումով մեկնարկելու են տարեկան 32 միջոցառումներ, որոնք նվիրվելու են մեր տղաներին, իրենց ծննդյան օրերին, նրանք լինելու են տևական, նրանք լինելու են մշտական, նրանք պատիվ են բերելու այս համալսարանին, պարտավորեցնելու են ձեզ իրականում հասկանալ ձեր առաքելությունը, նվիրվածությունը ձեր գործին և մշտապես հիշել այն տղաներին, ում կյանքի գնով մենք շարունակում ենք մեր առօրյա աշխատանքները, մեր ստեղծագործ աշխատանքները, համասարանական կյանքը, նրանք հավերժ մնացին այս համասարանում։ Սիրելի ծնողներ, յուրաքանչյուր ծնող իր երեխային, երբ դպրոցը ավարտելուց հետո մասնագիտություն է ընտրում, երևի թե սրտանց ուզում է այդ նպատակին հասցնի, ժողովրդի լեզվով ասած, բերի իր նպատակին։
Այսօր այդ հուշատախտակի վրա ձեռված այդ մեզ համար սուրբ բանունները հստակորեն հավերժացրեցին մեր տղաների ներկայությունը այս բուհում։ Դեռևս ամիսներ առաջ նրանք մեզ համար ուղղակի ուսանողներ էին, այսօր մեր մեծապատիվ գործընկերներն են, այսօր արժանապատվությունն են այս համասարանի մեր ժողովրդի։ Փառք ու պատիվ մեր բոլոր տղաներին, փառք ու պատիվ մեր հայոց բանակին, փառք ու պատիվ հայոց պետականությանը։ Խոնարհում եմ ձեր առջև և ներողություն եմ ձեզնից խնդրում, եթե չեմ կարողացել անել ավելին, քան արել եմ մեր երեխաների համար։ Կռվում էի գիտակցելով ում հետո ինչ համար, թողել Աստծո չխարովի ու չանեցի թշնամու մոռակաթը։ Բացատրեք նրան, որ պատերազմը բակի կրկչի է տղաների հետ, որ իրար միլացեց էինք, որ ողջ մնայինք։ Մխիթարեք նրան, որ ես զոհվելուց առաջ հասցրել եմ զոհեր տալ, ունի որ նա աշխարհի միակ մարդը չէ, ում գունավոր գլխաշորը սևով փոխանվել։ Բայց նաև ասեք, որ իր ճերմակ վարսերին այդ մտող ավելի գույն է վայրենչ։ Հորդորեք նրան, որ հանկարծ չարտասվի։ Ասեք, իր որդին հերոսի նման կրել է տվել, որ թե համոզվի, ասեք, որ հասցրել եմ ինքներու պահին նրա կոպերը համբուրել, թող որ համբուրես կոպերի պահի ու արձուկները չլվանա։ Շշնջացեք նրա ականջին, որ ես ցավում եմ իրեն հրաժեշտ չտալու համար, և ներում խնդրեք իմ փոխարեն, որ ասում եք ոչ թե ես իրեն, այլ ինքն է ինձ ծաղիկներն վերերում։ Նրան փոխանցեք վերջին ուներս, թող գլխաշորին ամրացնի, աշխարհին ցույց տա, որ հերոս ունի։ Եվ իսկ Աստծո, եթե ես զոհվեմ, ինձ մոտ մի եկեք հարգանքի համար, մեր տուն գնացեք, մորս հետ խոսեք, թող իմ կարոտը ձեզնից առնի, թե հյուրասիրի բալի մորաբա մի հրաժարվեք, մեծ կին է մայրս, չթող մեկնեղվի։ Ասացեք մորս, որ էլ չեմ գալու, օրեր հաշվելիս բարակ մատները իզուր չծալի։ Իսկ հորս, հորս փոխանցեք միայն, կներուց առաջ մորս ոտքերին մի տակ շապեցի, մորս ոտքերը հանկարծ չսաճի։ Հայաց կալեր, բաբիլներ։
Dar
ստամ եկինք մեր մասից ալել տունը հայրենի մեր տունը ուչ ես տանը մեր սարերով ուչ ես տանը մեր լերներով ծստամ եկինք մեր Brasil saleu tuna Aire nime tuna Yes, I'm
ծավոչ միքյան ու կը